գախնիկը լավ տրամադրության ոնց դարձնել պարզ օրը օր ուրախության նախ պարզեք ձեր կերավեր և ձեր սրտի զարկերը մեր երկին թող միանան ու դեպի մեր սարանան և դու շփնում ես կյանքը պատրվում ես դեպի վեր դեպի սեր դեպի խաղ ու պար և կողքին ընկերներ են ու ասնի մտքեր են ջերմ լույսով ողողված ես անդադար իմացիր և շփնում ես կյանքը պատրվում ես դեպի վեր դեպի սեր դեպի խաղ ու պար և կողքին ընկերներ են ու ասնի մտքեր են ջերմ լույսով ողողված ես անդադար թող կյանքը խաղ ու պար Մենք սիրո արև ենք մեր ծնողների Գիտենք մեր ուժը մեր ծիծաղների Ում գնանք դպրոց բակ մեր ուրախ երգերը Թող հնչեն երկնքի տակ հիշեցնեն մեզ շարունակ Եվ դու շփնում ես կյանքը պատրվում ես դեպի վեր դեպի սեր դեպի խաղ ու պար Եվ կողքին ընկերներ են ու ասնի մտքեր են ջերմ լույսով ողողված ես անդադար իմացիր և շփնում ես կյանքը պատրվում ես դեպի վեր դեպի սեր դեպի խաղ ու պար Եվ կողքին ընկերներ են ու ասնի մտքեր են ջերմ լույսով ողողված ես անդադար թող կյանքը խաղ ու պար Թող կյանքը խաղ ու պար Դե ժպտա որ ողջ աշխարհը քեզ հետ ժպտա Թե քեզ հետ ընկերանա այն երկար կմնա Դե փոխիր տխուրդի մագն արդեն հերիք է Այն այլևս քեզ չի սազում Քեզ նման արդեն քանիսն է Այդ հարցում ինձ հետ համոզվում Դե ժպտա որ առավոտը քեզ տաբարև ու օրը լցվի կյանքով ու վար սիրով Դե ժպտա անգամ թե լուր ես թե կուզ մի քիչ տխուր ես ապրիր կյանքդ վար ժպիտով Թե ինչեր կամ տակնված ժպիտի խորքում Չես կարող պատկերացնել դու երբեք քո մտքում Դու հրաշք ես իրական և որ ժպտում ես ու ստիպում ես ինձ ապրել Եվ կյանքումս ունեցած միակ խնդիրն է Քեզ կրկին երջանկացնել Դե ժպտա որ առավոտը քեզ տաբարև ու օրը լցվի կյանքով ու վար սիրով Դե ժպտա անգամ թե լուր ես թե կուզ մի քիչ տխուր ես ապրիր կյանքդ վար ժպիտով Դե ժպտա որ առավոտը քեզ տաբարև ու օրը լցվի կյանքով ու վար սիրով Դե ժպտա անգամ թե լուր ես թե կուզ մի քիչ տխուր ես ապրիր կյանքդ վար ժպիտով Ու կգա այն օրը վարուն ու սավոր կյանքը քեզ հետ կժպտա Կբացվի նոր օրը արևի շողերը ջերմություն քեզ կտան Դե ժպտա, դե ժպտա, մի ժպտա, մի ժպտա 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 Դե ժպտա որ առավոտը
Ուսուցիչներ, սիրելի ծնողներ, հյուրեր, այսօր ներսես աշտարակեցու անվան համար մեկ հիմնական դպրոցի առաջին ադասարանի աշակերտները բերել են ձեզ ժպիտներ, մանկական սեր, խնդություն, դասարանից մեր այսօր ողջույն, հազար ողջույն։ Ոնց սիրեցինք այս աշկամնոտ դպրոց, մեր դպրոցն էլ մի մեծ վանք է, բազում վառող ճրագներով, ջերմ ու տաքուկ սենյակներով, հարմարավետ և մեծ կանչով, պայմաններով և ընդհանրակ միջանցքներով, վանք դպրոցում մեծ շփատակ, հայոց լեզվով գիրք կարդացող մանուկներով։ Այո, մենք բոլորս հուզված ենք և մի փոքր շփոթված, սակայն ամեն ինչ իր տեղն ընկավ, երբ սեպտեմբերի 1-ին հանդիպեցինք մեր ուսուցչուհուն։ Այո, այդ օրը բոլոր շատ գեղեցիկ էին և ուրախ։ Միասին մտանք մեր դասարան, անմիջապես ջերմություն ունեցինք և մեզ կոչեցինք աստվածային տեր։ Մանուկներին հայազգի, սիրուն մայրեր ուսուցիչներ լավոր դրեք մեր խոսքինք։ Մենք ամենքը շուր ենք այստեղ, մեր հարազատ դպրոցում, հերթով գալիս ու գնում ենք, հուշեր թողնում ձեզ բազում։ Անց են կենում տարիները, դառնում անցյալ գեղեցիկ, բայց գալիս է նոր սերունդը փոխարինում նախորդին։ Գիր է սերտում հայ մանուկները, որ հայ ազգը մի սաղկի, որ մանուկը հայոց ազգի, հայոց լեզուն սովորի։ Գիրնյան մա, լավ իմացեք, որ գրվում է տարեդար, երնեք նրան, որ գիրը կապրի հաբեր լանդատար։ Երջանիկ է այն ազգը, որն ունի իր գին ու լեզուն։ Սակայն գիր ու լեզուն է նարը դիր քիչ է։ Հարկավոր է այն անաղատ պահել, անհրաժեշտ է խոսել ճիշտ հայերենով։ Այո, մենք ուրախ ենք, որ այն ունենք հայոց լեզուն և խոսում ենք հայերեն։
երկուսիցա, խաղաղության հույսը վրան, խաղաղության խոսքը շուսից, մտանք դպրոց այս լույս դահլից, հինդոզծված սստերը մեր այս սիրո խոսքերը ձեզ։ Այսօր մեզ համարում է ստոն է, այս ամիսների ընթացքում մենք յուրացինք մեր Սոֆյան Այբուբենը, հարատևելու բանաձևը, որի կերպարները աշխարհի ամենաբարի, ամենազնիվ, ամենահերոսներն են։ Կամ աշխարհ կախարդական եւ գեղեցիկ այդ աշխարհում երգն է հնչում երջանկության ու ծաղկում է հավերժ գարուն։ Իմ այս փոքրիկ կյանքում ամենամեծ տոնն է այսօր վերջին էջիտ եմ թափում Այբենարանի փառավոր։ Դուք հայրեն տարել սիրուն այսօրվանից իմ եք հավել կյանքի բոլոր ճամփաներում միշտ եք պիտի քայլել ձեզով գրել, ձեզով կարդալ, զուր պաշտացի մեծ բաց կստար։
Եվ չեմ ուզում այդտեղ սովորել, որովհետև դպրոցում ամեն ինչ կարգ ու կանոնով է, իսկ երբ ուզում ես չարաճճիություն անել, քեզ թույլ չեն տալիս, հետո սովորիր, չէ, Մաշա, դու արուղել ես հանգիստ թողնել, նապաստակին էլ հեռացիր ու մի խանգարիր մեր հանդեսը։ Ոչ, ես ոչ մի տեղ էլ չեմ գնա, ինձ այստեղ դուր է գալիս, և ես ուզում եմ խաղալ, բազբզել, թռչկոտել։ Ահա դու որտեղ ես, իսկ ես ամբողջ անտառը տակնու վրա եմ արել, գոնե մի գրություն թողնել, որ գալիս ես խաղալ երեխաների մոտ։ Ինչ գրություն։ Ախա ես գրել չգիտեմ, սիրելի աղջուկ։ Իսկ դու ով ես։ Ես Խոստավոր Պատուն եմ։ Իսկ ինչու ես կարմիր գլխարկից կեշտով։ Այդ Մաշան է մեղավոր։ Նա խզբզել է հեքիաթների գրքի մեջ։ Ինձ վրա նկարել է կարմիր գլխարկից կեշտ։ Եվ սա տեսքով չեմ կարող հայտնվել հեքիաթների մյուս հերոսների մոտ, և ես չգիտեմ, թե ինչ անել։ Ների նրա սիրելի կատու, նա դպրոցում չի սովորել, և դեռ շատ բաներ չգիտի։ Ես քեզ կօգնեմ, գնանք միասին։ Վերջ, հափերությունը շատ էր, փաստորեն դու Մաշան ես, որ անում է ինչ ուզում է, որ գրել կարդալ չգիտի, ու միշտ հույսը դնում է ուրիշի օգնության վրա, այդպես չի կարելի։ Այդպես չի կարելի, պետք է սովորել, որ ամեն կյանքում հեշտ լինի։ Ինձ համար այսպես թե այդպես հեշտ է, չէ՞։ Ոչ։ Մաշա, դու կարկանդակ սիրում ես։ Այո, այնքան եմ սիրում, որ չէի հրաժարվի, մի 10 թիմա կուտեի։ Իսկ որպեսզի կարկանդակ ուտես, նախ պետք է այն պատրաստել։ Ես պատրաստել գիտեմ։ Վերցնում ենք 10 կիլոգրամ մուրա, 10 կիլոգրամ ալյուր, 10 կիլոգրամ մուրաբա, 10 կիլոգրամ մածուն, 10 կիլոգրամ թթու վարունգ, խառնում ենք իրեն և ուտում ենք, դրանից էլ հեշտ բան։ Չէ, Մաշա, իսկապես անուղել ես, պետք է քեզանով զբաղվել, հակառակ դեպքում դու շիլաշփոթ կսարքես։ Ես որտեղ եմ, երազում ես, իսկ դու ով ես, ես բարի Փերին եմ, իսկ որտեղ են երեխաները այստեղ են ուղղակի պարկածս, որովհետև հոգնած եմ, իսկ ես հոգնած եմ և գիտես ինչու, որովհետև այս երեխաները ինձ բռնի ու ռոք դասեր սովորեցնում, իսկ ես դաս սովորել չեմ սիրում, Մաշա, երեխաները ճիշտ են անում, նրանք ուզում են որ ժամանակներ չվրնած, գիտենիքները քեզ կօգնեն կյանքում շատ բաների հասնել։ Սիրելի Փերի, եթե դու իսկապես բարի Փերին ես, խնդրում եմ ինձ կախարդական փայտիկ տուր, որ ես ամեն ինչ սովորեմ, հետո սովորի, Մաշա, քեզ ոչ մի կախարդական փայտիկ չի կախարդական փայտիկ ու գործում է բարի ու աշխատանքներ Ոչ մի կախարդական փայտիկ չես կարող Ես հասկացա, որ պետք է սովորել, և դա ես ինքս կանեմ, և քեզ նապաստակ այլևս չեմ նեղացնի, արդյոք քեզ նույնպես կոշկավոր կատու։ Ապրես, Մաշա, մենք քեզ կօգնենք, որ սովորես ու հասկանաս։ Իսկ եկեք դառնանք ու ամենալավ ընկերուհի և կետը չխաղանք։
Ուրեմն ճիշտ էր ասում բարի Փերին, որ դուք բոլորդ կախարդական փայտիկներ ունեք։ Մաշա, մենք կախարդական փայտիկներ չունենք, մենք կգնենք, ովքեր միշտ պատրաստ են միացնելու։ Չէ, ինձ այստեղ հաստատ դուր է գալիս, և ես մնում եմ այստեղ, ձեզ հետ միասին, և խոստանում եմ լինեմ բարի և միշտ սովորել։ Հիմքն ինչ է, հիմքը թորնիկս ամեն մի տարուչի սկիզբն է, իսկ ինչու ես այդքան խորը փորում, որ հիմքը ամուր լինի, պինդ ու դիմացքում, իսկ հիմքի վրա ինչ է շինելու, պապիկ, տուն եմ շինելու տղա, ամուր ու գեղեցիկ տուն, առանց հիմքի տուն չի լինում, չէ թորնիկս առանց հիմքի ոչ մի շինություն չի լինում, ամեն գործ և անգամ մտահղացում իր սկիզբն ունի, որը նույնպես հիմք է, լավ սկիզբը գործի կեսն է, հիմքը պետք է ամուր լինի, հասկացար թորնիկ ջան։ Այո պապիկ, իսկ լավ, որ ես հենց քո զավակն եմ քաղաքացին Հայաստան երկրի։
դառնան եզրի։ Ի վերջո մեր սավ Մաշտոցը Աստծո զորությամբ ստեղծեց հայոց գրերը, եւ մենք այդ գյուտի շնորհիվ գոյատևում ենք մինչ այսօր։ Չորրորդ երկինքը սև հանկարծ բացանվեց, հրաշափայլ են այդ պահին հայոց հողում Մաշտոց ծնվեց։ Եվ տարօրի 5 ավառում հացեկացում չորենաբույր շինականի պաս սեղանին ծնծած գինին անուշաբույր։ Հայրուսված չափեց նրան, Մաշտոցը գնար շրջեց, ուշից անցավ բան ուսասուն, զգալ լեծուն, ազգապահպան։ Կաբաց հերանում է, տեսակ խաչվալուկ տահա, ազգալուլը մորանում է և ազգն այսպես ալոկտակա կրարկի մեջ աղանձվում է։ Նա ծնվեց, որ լինենք, որ մաքարենք, մեկ դարավոր թշնամու դեմ, ոչ մեր սրով, այ մեր ոգեղենալ գրով, որ միջև չունենք։ Նա երիտասարդ ու գիտուն մեր շոպը, որ թիմ Վարդան շինականի շատ լեզուներ գիտեր, շունած աշխարհում նրան սիրեցին։ Սիրելի իմ ժողովուրդ, ինչու մենք պիտի ուրիշի գրերը կարդանք ու աղոթենք Աստծուն, ուրիշի ունեցվածքը ինչու պիտի պահպանենք այն դեպքում, երբ մենք կառուցում ենք, իրեն քանդում մեր տունն ու տեղը, բա Աստված ինչպես է կամենում, որ մենք գրենք ու աղոթենք ճիշտ մեր նախնիների լեզվով, բայց այսպես միջև երբ։ Ճիշտ է ասում վարդապետը, մեր հոգուց ծնված մանրաշունչ բառերը պիտի հայերեն տառերով գրվեն, մեր նախնասուրբ պատմությունը պիտի գրենք ու կարդանք սեփական լեզվով։ Մինչև երբ Բյուզանդիան և Պարսկաստանը մեր երկիրը մաս-մասան են, մինչև երբ ոտնակող լինենք, սրբազան փրկիր մեր հոգին և մարմինը։ Մի քանի դար է, որ մենք Քրիստոսի ճանապարհով ենք գնում, վայրերը երկինք են քվում ուրիշ լեզուներով, ինչու, միթե մենք այդքան անզոր ենք։ Վարդապետ, դու պիտի բացես մեր սրտի բերանը, ու մեր ասած բարին ու խոսքին թևեր տաս, որ ապրենք հավերժության իրավունքով։ Դուք խոսում եք Աստծո լեզվով, դուք խրավեցրիք իմ հոգու անդորը, վաղը և ինձ կմեկնեմ վաղաշաբաթ։ Միայն գիրը ոտավարվեց Մաշտոցն հանկարծ։ Միայն գիրն պիտի հաղթի աշխավարին ազգահալած։ Եվ նա գնաց փնտրելու, որ հայ ժողովրդի բրդության տունը պիտի դառնար։ Ով մեծ արարիչ աղոթքս լզիր, փրկիր հայ ազգին կործանման ահից, սուրբ հոգով ոչիր միտքս տանջահար, գրեր պարգևին ազգին ստեղծարար, ուզում եմ կերտել տառերը հայոց, որն միշտ ապրի սերունդը հայոց, սուրբ հոգի իջիր գլչիս ու մտքիս, թև առնեմ փրկիր տառերը ազգից։ Մի օր, երբ Մաշտոցն աղոթում էր և աղեսակին խնդրում Աստծուն օգնել իրեն, ոչ արտոն, ոչ էլ երազի մեջ, նրա աչքին երևում էր մի ձեռք, որ քարերի վրա, ինչպես ան վրա, տառերի հետքեր է թողնում։ Մաշտոցը վերցնում է մագաղաթը և իր սուրբ աջով հայրաբար ծնում նոր և սքանչելի նշանները, հայերեն տառերը, կատարվում ամենամեծ հրաշքը, նշանագրերը համապատասխանում էին հայերենի բոլոր հնչյուններին, Մաշտոցը դասավոր ու վերջնական տեսքի է բերում տառերը։ Այո, մենք կայինք նրանից առաջ, սակայն նա եկավ, որ սնունդ դառնա, ծնվեց, որ ծնվենք, և մենք ծնվեցինք։
նախադասությունը։ Ճանաչել իմաստություն և սխալ, իմանալ զմանես հանճարոյ։ Ահա ձեզ արիվ զենք ու զորական, ձեզ լույս եմ տալիս և ուժ և հավատ, որ կռվում լինեք, աներեր ու քաշ, ձեզ 36 տարիվ կտակում, որ ամուր պահեք մեր ազգն ու լեզուն։ Այդ ուբերնի առաջին տառը նշանակում է Աստված արարիչ, սան Սուրբ Հոգի, վերջին քննարը նշանակում է Քրիստոս և իր գրության ձևում խաչ է պարունակում։ Մարդկոցը շարունակական է և չի կարող լինել վաղճան, քանի դեռ մեր մանուկների անաղարտ բերանից հնչում է մեր ազգային երգը, մեր զենքը։ Արյավիճ բովանդակ գոյության, դատավոր երկնային, զորավոր էություն, ըստ հուն թագավոր, ժամանակի իրերի, լույսի, խավարի, ծովի, կենդանիների, համայնի զայն ղողանջով, ճեմարան մտած, Հիսուս նազովրեցի, շնոր ոգեշուչ, չարի պատճող, ջանասեր ռաբի, սրբոց վկա, Տեր մեր ցանկալի ու փառքի Քրիստոսի։ Համ կես մեծ մաստոն, համ կեսով վանջար, մենք պիտի գովենք անունը տան մար, մենք պիտի երգենք տառեր տան մար, մենք պիտի կեսենք նորանոր գանձեր, որ միշտ հայացքը արտակի տիլեր։ Մեր սիրելի մեծով մարդոց, մեր գրերին տառեր են հայոց, թոթովախոր շուրթերիցին, հայոց տոնն ու երգն է հնչում, օտարափերում թափարով, ամեն հայի տուն է կանչում։ Ձեր մաքուր ու ճիշտ հասկերի համար հայերեն տառերը ինչ են, ինչ արել եմ ձեր վաղվա համար դեռևս քիչ են, գալիք այդ դժվար ճամփեքի համար նրանք փրկիչ են, Սևանա լճի հայելու նման մշտապես ջինջ են։ Քո 36 արևներ, այսօր լուսավորում են մեր ճամփաները։ Քո 36 աստղերը պայծառ նախանշեցին ուղին ճշմարիտ։ Քո 36 ջահերը վարման թույլ չտվեցին կոչել կավազում։ Քո 36 խարիսներն ամուր փոթորիկներից փրկեցին նաև։ Խորանչալից ձեզ եմ պարզում ավանդական պատգամն իմ հին։ Սիրեք փոքրեր իմ սիրասուն, հայոց լեզու մեր մայրերի, թող մանկական ձեր շուրթերի, տառերը մեր առնեն թևեր, տանեն գալիք սերունդներին, արվեժական կրակը մեր։ Sen
մեծ մաշտոցի ձեռքով գրած, տարեր շարնակ եղան լույսի հույսի սյուներ, ազգը պահող լուսավորող անմար ջահեր։ Ճապալեմ այս այբիի բերի, որքան մարդիկ էի քայլելու անցել, այսօր էլ մեկ էի մի քայլ կատարել, այբելադին հրաժեշտ տվել։ Շատ արեր են եկել անցել, շատ արեր կգան կգնան, որ մեր լեզուն չեն մոռացել, Վերջով Մարկոս, քեզ ենք պարտական։ Անմալ լույսեր եք, մեր շոփյան տարել, որքան ուժեր եք իմ սրտում վառել, բացվել են ձեզնով աչքերը մտքիս, վերերեսներով լցվել է հոգիս։ Ձեզնով եմ զգում հմայք ու խոսքի, բացում գիտության դռները ոսկի, կարդում հայրենի մաղմանու երկեր, հրաշքներով լի հեքիաթներ գրքեր։ Ուզում եմ ես շոտ մեծալալ, քեզ արարի զվարճ դինել, քաջու ավաստի որ դառնալ, իմ Հայաստան, քեզ պաշտպանել։ ժառանգության մեծագույն գացը մայրենի լեզուն է։ Մեր լեզուն մեր խիղճն է դա, սուրբ հացը մեր սեղանի, մեր հոգու կաշն է արդար ու համը մեր բերանի։
Քանի աստղերի թարթիչների տակ կծփավ անազով կակուտակ, պիտի ղողանջեր ջերմ ու կենդանի, ծնված զորացած լեզու մայրենի։ Քանի մեր երգը հնչում է հզոր, և հայ մայրերը երգում են օրոր, քո ամենազոր լույսը չի հագնում, մեր հոգում ծնված լեզու մայրենի։ Քանի արագ սեկերթա դեպի ծով, մեկ թիզայլով, մեկ շում թախիծով, պիտի վակ պահես հույսը մեր ազգի, մեր արյակ ծնված լեզու մայրենի։ Դու կարմումենից մինչև վարդանակ, դու սեղեն ծովով անցած զորացած, մինորով կյան եք մտնում հիմա, հույսով հավատի լերն արագած։ Իմ սիրելի այբեգարան, դու իմ լեզվի նոր բանալի, ամբողջ տովից տվեցիր գանձերը քո գանձարանի։ Այբեգարան իմ սիրելի, դու ես գիտքի իմ առաջի, քեզից շատ եմ շնորհակալ, քո էջերի լույսով։ 1600 տարի անցել Հայաստանի ստեղծման օրից, ոչ ծերացել է, ոչ հեռացել, ճշմարիտն ասած շատ են օրացել։ Ով ապրում է հայ օջախում, պիտի խոսի հայերեն, ամեն թթուն հայոց հողում, պիտի երգի հայերեն, որմից ճպտան լեռներն հայոց, արարեն հայերեն, մուրաղոթագիր դարձած մաստով, աստվածային մեր հայերեն։ Սիրենք մեր հողը, սիրենք լեզվին նման մայրենի, հիշենք դրախտն իսկական տուն օջախն է հայրենի։ Ինչ հայրենիքը, այն է մարդու համար ուտվել է իքը, որ հողն է մայր, եթե հայրենիք երվը, չի կատարալ, չի պրկի բժիշկը պետք է վրադառնալ։ Գիտեք ինչ հարկավոր դրա համար։ Այո, ճանաչեմ Մարյանի երկրեցին այն ճանաչեն նրա գիրը և պատպանել այն։ Հայ ժողովրդի հավերժության հիմքն է, հայրենի հողը, հավատում հայրենի լեզուն, այս երեքից որևէ մեկի բացակայությունը ինքնին մահ է։ Լավ իմացեք այս աշխարհում մեծարում են, եթե մի բան մայր բառով են անվանում, որը թանկ է միշտ մեզ համար։ Ցանկանում ենք երջանիկ կյանք,
աշխարհի խաղաղությամբ եւ իր որդիների համերաշխությամբ։ Դա կանգնած է միշտեր կողքի լույս կա թեղը, ապա ջահի վերհիկ դաբուր է, վերհիկ դաբուր պահող հրաշքտայք մի թակ բառով կոչվում է բայր։ Բայր սրբություն ամենասուրբ, մայն ներբություն ամենանուր, դու ամենից քնքուշյակ, դու արևից ավելի տակ։ Դու արևից զորեղ արև, այս ջերմաշունչ արևի տակ, ով է լինես ու ինչ ազգի, ինչ ասակի ու տարիքի։ Ապրես անգամ Մարսի վրա, կամենայն հայտ մոլորակի, ամբողջ հոգով ակնածանքով խոնարհվում եմ ես քո առաջ։ Դու տկնություն ու վեհություն, դու հավերժող անմահություն, դու հայրենիք, դու տեղ, դու տուն, դու հավերժող անմահություն։ Aşkeri payla kırakot lini, cesırtı zargı müşkün kuş lini, alevi payla müzdeset lini, orası şarin xağ lini. Այս աշխարհի խաղաղ կյանք լինի, որ ձեր զավակը ձեր կողքին լինի, ձեր չորս կողմը խինդուճի ձախ լինի, եղեք երջանիկ մեր անգին մայրեր։ Երբ կքայլեք այս աշխարհով ու կնայեք մեր հետքերի, չմոռանաք, որ դրանով պարտական եք ծնողներին, չմոռանաք, որ նրանք են մեզ այս կյանքը նվիրել, չմոռանաք, որ նրանք են օրորոցում մեզ օրորել։ Ու ձեր քայլերը քեզ կտանեն այս աշխարհի բարձունքների, չմոռանաք ծուն կտալել եւ խոնարհվել ծնողների, մայրերը հայոց մայրենի լեզվով օրոր են երգել մեր հողը ջիրի, մեր հայոց լեզվի հավատի մասին, եւ մենք իմացանք, որ մեզ հայ պահողը, ազգը պահպանողը, հողը շենացնողը, հինգնամուր պահողը հայրենիքն է մեր։ Մեր հինգնամուր է, քանի
հերոս լեզուն։ Ես քորն եմ, քոն եմ, այ հողը կա, ուր է որ գնամ, դու ես ստես մեջ, քեզով եմ ապրում, խորհում անվերջ, ուզեմ որ անվերջ դու կանգուն մնաս, ու մեր շնորհիվ միշտ վեր բարձրանաս։ Ինչ հայրենիքը, այն է մարդու համար, ու ծնվել է իքը, ու հողն է վայր, եթե հայրենիք հեռու է, չի կատարյալ, չի բրկի բժիշկը պետք է վերադառնալ։ Հայրենիքը սիրում է ոչ թե այն պատճառը, որ մեծ է հարուստ, այլ որ քոնն է։ Հայրենիքը սրբություն է, որովհետև այն օրնման պահում ու պաշտպանում է։ Հայրենիքը մեծություն է, որ միացնում է ներկան ու ապագան, մեռածն ու ապրողը։ Հայրենիքը մեր լեզուն է, որ պահում է մեր մաքուր անողը։ Ես սպարտեմ իմ քարքարոտ հայրենիքով, իմ անհեր Մասիսարով, կապուտաչյա իմ սևանով, քարագագատ արագացով, իմ պապերի շահած պահած հայրենիքով։ Ես սպարտեմ կրակներից Փյունիկի պես միշտ վերելնով իմ հայ ազգով, իմ պապերի շահած պահած մագաղաթով։ Ես հպարտ եմ, որ հայ ազգի փոքրիկ ծիլն եմ, հայրենիքիս վար ապագան ու գալիքն եմ։
Իրավ մի բան կա, արժանի ու ջեն, որ սիրես նրանց ու քեզ մայր կոչես, և պայլ սրտում դու գիշեր ու զոր, դա մեր հայրենիքն է անպարտ ու հզոր։ Դերների պես ամուր ասասան, հպարտ ես կանած իմ Հայաստան, ողորոտները կեզ շատ է սիրում, հանուն կողաշտության միշտ պայքարում, ողորոտները կեզ շատ է սիրում, հանուն կողաշտության միշտ պայքարում,
ու պիտի կարդամ կներեք ինձ։ Ուզում եմ այսօր երկնքից արև բերել ու եւ մի ողջ գարուն ձեզ ընծա բերել։ Ուզում եմ այսօր ձեզ երազ ու սեր, աստղային ժպիտ ու կյանք պարգևել, թող որ այսօր ձեզ բարին մաղթել, ծով երջանկությամբ ձեր կյանքը լցնել, լինեք երջանիկ եւ այնքան բարի, որ ձեր բարությամբ վառեք լույսերը հայրենիքի։ Այսօր ձեզ համար մեծ տոն է։ Դուք արդեն գրաճանաչ եք, տարաճանաչ եք, կարող եք ազատ կարդալ եւ գրել։ Ցանկանում եմ շնորհավորել եւ ձեզ, եւ ձեր ծնողներին։ Այսօր իմ սիրելի բալիկներ, դուք հաղթահարեցիք գիտության բարձրունքի առաջին աստիճանը։ Մնում է մի կարևոր բան ձեզ, որ ձեր գիտելիքները ողջ կյանքի ընթացքում անբարեք եւ կարողանաք ձեր կյանքի ընթացքում նպատակային օգտագործել։ Օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ տնօրինությանը, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել տարրական մեթոդ միավորմանը, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ ողջ ծնողներին իմ կողքին լինելու համար, շնորհակալություն եմ հայտնում երաժշտության ուսուցչին եւ պարուսույցին, շնորհակալություն։ Այո, երևի կասեք, էլի։ Ինձ թվում է մի քիչ մեր երեխաներ հոգնել են, անպայման կարճ խոսեմ, սիրելի, շատ սիրելի 29 աշակերտներ, այս դպրոցում ինչքան էլ շատ աշակերտներ լինեն, բոլորին մենք սիրում ենք հատիկ-հատիկ։ Անձամբ ես հպարտանում եմ, որ դուք մեր դպրոցի սաներն եք, հպարտանում եմ, որովհետև ինչքան դժվար աշխատանք ձեզ հանձնարարում են ձեր դասվարները, այն էլ առաջի դասարանում, այսքան փոքրիկ ժամանակահատվածում դուք կարողանում եք հաղթահարել։ Ես չեմ պատկերացնում, աշխարհում կա մի այնպիսի տեղ, բացի Հայաստան աշխարհից, որ այսքան սիրեն իրենց երկիրը, այսքան հպարտանան իրենց Մասիս սարով, այդքան մեծ երազանք ունենան ապարել Մասիս սարի լանջին, եւ մենք ամեն ինչ անում ենք, որ այդ երազանքները իրականանան։ Եվ սիրելի երեխաներ, դուք ձեզանից անկախ դուք նույնպես մասնակցում եք մեր այդ մեծ գործընթացին, անում եք ամեն ինչ։ Ես պարզ եմ ասում, Տիկին Տոնոյան, շատ մեծ աշխատանք էիք հանձնարարել ձեր երեխաներին։ Երևի դուք գիտեիք նրանց ուժերը, որ նրանք կարող են այդ հաղթահարել, բայց որ այդպես հաղթահարեն, այդպես կարգ ու կանոնով, այդպես ճիշտ ժամանակին, այդպես իրենց ուժերի վրա վստահ, այդպես ամեն խոսքը իր տեղում ճիշտ տոնայնությամբ արտասանելով, ես հպարտանում եմ եւ ասում եմ, ապրեք, շատ ապրեք, գերազանց է ձեր առաջի քայլը, գերազանց է ձեր այս 1 ժամ ու կես կատարած բեմի վրա ձեր ելույթը եւ ես ձեզ հաջողություն եմ մաղթում, շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ ուզում եմ, որ բոլորը ձեզ բարձրաձայն ծափարեն, երեխաներ դուք եք, եւ որ մեծանաք նոր կհասկանաք ձեր դասվարի այս 1 տարվա կատարած ոչ աշխատանքը, այլ այդ աշխատանքի արժեքը։ Այսօր մեր լույսի դպրոցում լույսի տոն էր մեր 29 լույսերի մասնակցությամբ։ Ես շնորհավորում եմ բոլորիդ սիրելի երեխաներ։ Այսօր շատ կարևոր հիշարժան օր է ձեզ համար։ Միջոցառման ընթացքում տարբեր կարևոր թեմաների անդրադարձակ, բայց ամեն անգամ վերադարձակ հայրենիքին։ Դա շատ կարևոր է։ Դրա համար է ձեր խորագիրը Հայաստանը մենք ենք, այսպես է վերնագրված։ Այո, Հայաստանը դուք եք, մեր հույսը դուք եք, մեր հիմքը դուք եք եւ ձեր հիմքը ամուր է, որի համար շնորհակալություն եմ հայտնում մեր սիրելի ընկեր Տոնոյանին, ընկեր Տոնոյան, այնքան մեծ դժվարությամբ դուք թողեցիք ձեր նախորդ դասարանը։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ դուք այսպիսի սիրով, այսպիսի ոգևորվածությամբ ամբողջ ուսումնական տարին աշխատեցիք այս երեխաների հետ։ Իրոք շնորհակալ եմ, որովհետեւ ամեն օր ես տեսել եմ այդ աշխատանքը, ամեն վայրկյան։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, հաստատ
իմանալով, համոզված լինելով, որ հետագա 3 տարիների ընթացքում նույնպես մեծ նվիրումով աշխատելու եք։ Դուք բոլորին ընդունել եք երևի ձեր թորնիկի տեղը, դրա համար այսպիսի ջերմությամբ եք պարուրել նրանց։ Շնորհավորում եմ բոլորիս։ Ես նույնպես շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ տոնի համար եւ որպեսզի չերկարացնեմ այդքան լավ խոսքեր ասելուց հետո միայն մի բառ եմ ուզում ասել։ Ուրեմն այսպիսի դասվար ունենալով կենթանի օրինակով հենց մեր երեխաները պետք է դառնան հենց հայրենասեր դասվար, որը օտար ափերում ավելի բարեկեցիկ կյանքով ապրելուց հետո կարողացել է ուժ գտնել, կարողացել է սերը գտնել, որ նաեւ այդ նվիրումը նորից Հայաստանում մեր փոքրերի, մեր երեխաների ճիշտ է գնահատում հայրենիքի թեռու լինել։ Եվ արժեքները, որ երեխաները ներկայացրեցին, հենց այնպես օդի մեջ չէին, դա շատ կենտրոնի օրինակ էր, որ մարդը որտեղ էլ որ ապրի, ամենալավ իրեն զգում է իր մայր հողում։ Շնորհավորում եմ Տիկին Տոնոյան։ Եվ մի տանիր մեզ ի փորձություն, այլ թրկյաս մեզ ի չարեր, զիքո է արքայություն և զորություն և վար, հավիտյանս ամեն։ Մեր պարտքը կատարեցինք, Սուրբ Մեսրոպ Մաշտոցինով էր ասում, մեր պարտքը տանք Սուրբ Մեզ ում խոսքերներ։
Ով էր ասում մեր Մոնիկան։ Լավ։ Մեծ պարտքը ստանում։ Մոնիկան էր ասում։ Ահա, տվեցին Մոնիկա մեր պարտքը։ Հա, տվեցինք Մեսրոպ Մաշտոցին։ Մենք պարտական ենք երեխաներ Մեսրոպ Մաշտոցին, որ այսօր դուք խոսում եք, գրում եք հայերեն լեզվով, դա Մեսրոպ Մաշտոցի շնորհիվ է։ Եթե չլիներ Մեսրոպ Մաշտոցը, մենք խոսեինք ուրիշ ազգերի լեզվով, կամ պարսկերեն, կամ թուրքերեն։ Այդ դրա համար մենք պարտ ենք Մեսրոպ Մաշտոցին։ Միշտ պետք է բարձր պահենք մեր հայ ազգի անունը եւ պատիվը։ Ուր էլ որ գնանք երեխաներ, պետք է միշտ խոսենք մեր մայրենի լեզվով։ Երբեք ինչպես չենք մոռանում մեր մայրենին, այնպես էլ չպետք է մոռանանք մեր մայրենի լեզուն։ Լավ։ Այո։